ԱՄՆ-ում վաղուց չեն հավատում Բաքվի պնդումներին։ Վաշինգտոնում տեսնում են Արցախահայությունը կտրված է արտաքին աշխարհից։ Աշխատանքային այցով Վաշինգտոնում գտնվող Ադրբեջանի փոխարտ գործնախարար Էլնուր Մամեդովը Միացյալ Նահանգների կոնգրեսի, Սենատի և Ներկայացուցիչների պալատի անդամների հետ հանդիպումներում պնդել է, թե հայկական լոբին ստահոտ տեղեկություններ է տարածում Լաչինի միջանցքի շուրջ զարգացումների մասին։ Հանդիպումների ընթացքում հայտարարվել է, որ Լաչինի սահմանային անցակետի ստեղծման հետ կապված ԱՄՆ-ում գործող հայկական ծայրահեղական կազմակերպությունները կոնգրեսի անդամներին տրամադրում են իրականությանը չհամապատասխանող և չհիմնավորված տեղեկություններ, ասվում է Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունում ՄԱՄԼ-ի ծառայության հաղորդագրությունում։ Գերատեսչության փոխանցմամբ ադրբեջանցի պաշտոնյան նաև պնդել է, թե կոնգրեսի անդամների կողմից միակողմանի բանաձևները չեն ծառայում Միացյալ Նահանգների ազգային շահերին և բացի երկրների հարաբերություններից վնասում են հայ-ադրբեջանական խաղաղ բանակցությունները։ Ընդգծենք, սակայն, որ Լաչինի միջանցքի արգելափակումը, ապա այդ ճանապարհին Ադրբեջանի կողմից անցակետերի տեղադրումը դատապարտել է նաև պաշտոնական Վաշինգտոնը։ Դեռ ամիսներ առաջ էր անդրադատության միջազգային դատարանն Ադրբեջանին պարտավորեցրել էր ձեռնարկել բոլոր անհրաժեշտ միջոցները Լաչինի միջանցքով երկու ուղղություններով քաղաքացիների տրանսպորտային միջոցների և ապրանքների անխափան տեղաշարժն ապահովելու համար։ Դեմոկրատ կոնգրեսական Ադամ Շիֆը ապրիլի վերջին Միացյալ Նահանգների ներկայացուցիչների պալատը ներկայացրել Արցախի անկախությունը ճանաչող բանաձևի նախագիծ։ Ամերիկայի հայկական համագումարի տարածաշրջանային գրասենյակի տնօրեն Արփի Վարդանյանն առաջին լրատվականի հետ զրույցում նշեց, կոնգրեսականներն ու սենատորները տևական ժամանակ հետևում են Լաչինի միջանցքի շուրջ ստեղծված իրավիճակին։ Եվ շատ ծիծաղելի է, որ Ադրբեջանից որևէ ներկայացուցիչ, մանավանդ բարձրաստիճան պաշտոնյա կոնգրեսի ու սենատի ներկայացուցիչների հետ հանդիպումներն ասում է, որ մենք սուտ լուրեր ենք տարածում։ Փոխարենը իրենք են սուտ լուրեր տարածում, բայց պետք է նշեմ, որ ԱՄՆ-ում վաղուց դրանց չեն հավատում։ Վարդանյանի դիտարկմամբ իրենց շփումները կոնգրեսականների ու սենատորների հետ հակառակ պատկերն են ցույց տալիս։ Բոլորը միաբերան պնդում են, որ միջանցքը պետք է ապաշրջափակվի։ Իհարկե, մենք ակտիվ աշխատանքներ ենք տանում այս ուղղությամբ, իսկ նրանք, ովքեր նորեն դեռ ժամանակ է պահանջվում, որ ներկայացնենք իրականությունը, բացատրենք կատարվածը։ Միևնույն ժամանակ մեր զրուցակիցն արձանագրում է, որ որքան էլ հայկական լոբիստական կազմակերպություններն աշխատանք են իրականացնում, դեռ անելիքները շատ են։ Իմ կոլեգաները համայնքը ակտիվորեն աշխատում են, բայց կան բաներ, որոնք դեռ չենք հասցրել իրականացնել։ Ուզում եմ վստահեցնել, որ ակտիվ աշխատանքը շարունակվում է, ընդգծեց նա։ Վարդանյանը նշում է, որ կոնգրեսականները իրենց շփումներին հայտնում են մտահոգություն Լաչինի միջանցքի շրջափակման հետ կապված, հասկանում են, որ Արցախահայությունը ամբողջությամբ կտրված է արտաքին աշխարհից։ ԱՄՆ-ում գտնվելով հանդարտ պաշտոնյանները շատ լավ հասկանում են Արցախում արկածանդի էներգետիկայի անվտանգության խնդիրները, ու չեմ կարծում, թե մի առանձին պաշտոնյա իր ծիծաղելի ելույթով կարող է տրամադրություններ փոխել։ Մեր զրուցակիցը չի բացառում, որ առաջիկայում կոնգրեսը Ադրբեջանի դեմ պատժամիջոցներ սահմանելու առաջարկ ներկայացնի պետպետին։ Այդ ուղղությամբ, ըստ Վարդանյանի, աշխատանքները շարունակվում են։ Այս տարբերակը միանգամայն հնարավոր է, իհարկե պետք է ադրբեջանցիներին պատասխան տալ։ Ցավոք սրտի, այդ ամենը իրականացման համար էլ ժամանակ է պահանջվում, երբ կլինի չեմ կարող ասել, բայց վստահաբար աշխատանք իրականացվում է, եզրափակեց նա, նյութի աղբյուրը առաջին AM-ից։